Ինձ համար ընդունելի չեն անձնական տիրույթում արվող ցանկացած վարվող ցանկացած քաղաքական դիսկուրսը։ Այն ինչ վերաբերում է անձնական տարածքին, անձնական տիրույթին, անձնական դաշտին չպետք է ուղղակի տեղ ունենա մեր քաղաքական խոսքում։ Եվ ուզում եմ նշել, որ ես շատ ուրախ կլինեի, իհարկե, որ այն արձագանքը, որը եղավ բոլոր կողմերից, դրսևորվեր անխտիր բոլոր դեպքերում։ Այդ թվում եւ այն պարագայում, երբ այլ բարձրաստիճան պաշտոնյայի ընտանիքի հետ կապված, այդ թվում եւ անչափահաս երեխայի հետ կապված, արվում է անընդունելի հրապարակային մեկնաբանություն արտահայտություն։ Այնպես որ ինձ համար միանշանակ է, որ ընդունելի չեն անձնական դիրույթում որևէ քաղաքական խոսքը։ Եվ այդ տեսանկյունից նաեւ պատասխան անձնական վիրավորանք հասցնելը նույնպես հակասում է հենց այդ խոսողների տրամաբանությանը եւ այն արժեքներին, որոնք նրանք ասում են, որ այդ արժեքներից դրթված են անում հայտարարությունը։ Իսկ ինչ վերաբերում է, թե պարոն Քոչարյանը իրականում նկատի է ունեցել անձնական վիրավորանք կամ այնպես ինչպես ընկալվել է հանրության կողմից եւ շատերի կողմից, ես կարծում եմ, որ պարոն Քոչարյանը ավելի հանգամանալից մանրամասն կպատասխանի ձեր հարցերին, կներկայացնի։ Արդեն պատասխանեց։